Հասկացանք, բերենք էլի։ Հնարա։ Էս ինչ ես էլի, այ անվար։ Ոնց ինչ է, որ այդ տղա կարմիր գլխարկն է, չես տենում։ Հա։ Բա հետո։ Յա լռություն է դալիճում, յա։ Ինչքան կարելի ասել, տո։ Մի շոգ ամառ կարմիր գլխարկը թեթև հագնված գնում էր իր տատիկի մոտ։ Եղբայր, կարկանդակը ո՞ւր է։ Ինչ կարկանդակ։ Կարկանդակը լեր ես կուտեի այ տղա։ Գնում եմ տատուց փող վեկալի։ Փողերը պրծել ա էլի։ Յուրովի մեկնաբանում է։ Սենց իրա համար կունչիկ-վունչիկ գալով գնում ա, մեկ էլ դեմի ձորակից այն է կտրում իր դեմը, խոսքին տալով էս ձևը։ Այ դու լխպոր ոչխարի լակոտ, դու ո՞վ ես, որ գաս իմ ջուրը պղտորես, հա։ Բայց Էս կարմիր գլխարկը զարմանք ա ապրում։ Ասում ա, ո՞վ ա ոչխարի լակոտ, այ տղա։ Էս գայլը խառնվում ա, ասում ա, էй, ասում է ոչխարի, արա չէ, էս ուրիշ հեքիաթից է խառնվում։ Ո՞ւր ես գնում, թեթև հագնված աղջիկ։ Էս ոտը, էй, ասում եմ, էս ոտը, էս կարմիր գլխարկը, բա գնում եմ տատիկիս մոտ, էլի։ Ի՞նչ ես ստանում։ Դե, разводной клюк։ Էդ разводной ключ-ին չես ստանում։ Էս քանի տարի ա տատուս ճանաչում ես, չգիտես, որ ինքը ЖЭԿ-ի աշխատում է։ Այ սրա մի րոպե, էս մեր անտառում ինչի համար ա պետք ЖЭԿ-ը։ Հետո։ Ոնց, ЖЭԿ-ը միշտ եղել ա, կա ու կմնա։ Տատիկս էլ էդ ЖЭԿ-ի միակ ու անկրկնելի աշխատողն ա։ Վայ, տես հիմա ինչ անձրև ա գալիս, չէ՞։ Հա։ Բա ինչի՞ մեր վրա չի կաթում։ Տո եսին է։ Էս ЖЭԿ-ն ա, որ բերել ա էս ծառերի վրա տերևներ ավելացրել, որ չկաթա մեր վրա։ Հա։ Բա։ Բա որտե՞ղ ա տատիկի տունը։ Յա, ասեմ, որ գնաս կուլ տաս։ Չէ, այ կրմո գլխո ջան։ Կրմո գլխո։ Լավ, լռություն է դալիճո։ Յա, ինչքան կարելի ա մի բանը հազար անգամ ասել։ Զզվացրին էլի։ Չեմ խաղում։ Թո չէ, այ կրմո գլխո ջան է։ Ես ուզում եմ գնամ տատիկիդ մոտ, որ էդ ЖЭԿ-ի մուծումները անեմ։ ЖЭԿ-ից թուղթ ա պետք էլի, պտի մուծեմ, որ տա։ Հա, էդ ուրիշ բան։ Այ սենց ուրեմն գնում ես, հետո ձախ դարձ ես անում, հետո աջ դարձ, հետո հետ դարձ ես անում ու այս ճանապարհով ուղիղ գնում ես։ Ու հասնում ես տատիկիս տուն։ Այ աղջիկ, հենա միանգամից սենց ուղիղ կգնամ էլի։ Է, գնա։ Դե գնաց։ Թո սպասի, այ տղա, ճղված նասկիդ կփոխես, նոր կգնաս։